Կամո Սեյրանյան եւ մեր սիրելի ու հարգարժան երաժիշտներ, հիմա կփորձենք հասկանալ Կամո, թե ինչպես կարողացար իմի բերել այսքան տարբեր, այսքան տարօրինակ, այսքան լավ առումով խելագար մարդկանց։ Ուրեմն ասեմ, 2009 թվականին մենք երևի միասին էինք մասնակցում Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունեցավ Armenia Music Wars-ը։ Այդ ժամանակ ծանոթացա Armen-ի հետ, Վիկտորի եւ Սաշայի հետ, ու Armen-ը ասեց, որ սենց գաղափար ունեն, նոր խումբ հավաքեն, որտեղ բոլորը կարողանան իրենց խոսքը ասեն ազատ, իհարկե երաժշտության միջոցով։ Ու 2009 թվականի նոյեմբերին, թե դեկտեմբերին մենք ոնց որ զրուցեցինք այդ թեմայի շուրջ, ու 2010-ի արդեն օգոստոսի 21-ին տեղի ունեցավ մեր առաջին համերգը Pasadena Civic Auditorio սրահում, ու դրանից հետո արդեն համագործակցում ենք 3 տարի միասին բոլորս։ Ներկայացնենք Armen Movsisyan-ին, ջութակահար մարդ, որը համագործակցել է աշխարհահռչակ երաժիշտների հետ, մարդ, որը բազմաթիվ միջազգային մրցույթների մասնակից է, դապնեկիր եւ անթիվ անհամար սաունդթրեքերի, 120-ից ավելի սաունդթրեքերի եւ հեղինակ եւ նվագող մասնակից, բայց Armen, Yanni, Ray Charles, Tony Bennett, Smokey Robinson, Trans-Siberian Orchestra, Frank Sinatra, Andrea Bocelli, հեշտ կարող եմ շարունակել։ Եվ ահա, այս տարօրինակ հետաքրքիր խումբը, ձևավորումը եւ անվանումը։ Հետարքին ի՞նչ է այս խմբի, որտեղ մենք այստեղ հավաքված ենք բոլորովս եւ մենք նվագում ենք մեր երաժշտությունը, օրիգինալ երաժշտությունը։ Մենք բոլորս աշխատել ենք շատ տարբեր աշխերի հետ, երգիչների, երաժիշտների, բայց մենք միշտ նվագել ենք ուրիշի երաժշտությունը, այստեղ մենք հավաքվել ենք, նվագում ենք մեր օրիգինալ երաժշտությունը եւ ինձ թվում է այդ էր ամենաառաջնակա խնդիրը, որը մեզ միացրեց։ Խմբի անվանումը ինձ թվում է եկավ այդտեղից էլ, հենց որովհետեւ մենք ոնց որ դա իդիոմայա, մենք արգելված ենք եղել, մենք միշտ ունեցել ենք ինչ որ կվադրատ կամ ինչ որ սահման, որի մեջ մենք պետք է մնայինք, 20 վայրկյանա, 30 վայրկյանա, ինչ որ այա, կամ էլ ինչ որ ստեղծագործությունը, որ պետքա կատարվի ինչ որ կոնկրետ մի ձևով, բայց այստեղ մենք դուրս ենք եկել այդ սահմաններից եւ անսահման հնարավորություն ունենք, այդ ինստումա էտեր իմաստը մեր արկելված սրփերի։ Իսկ սրփերի պահ ուզում եմ հասկանալ, դուք բոլորդ այդքան բարի եք։ Բոլորդ սուրպ են, բոլորդ արկել են մեզ։ Ես գիտեմ, որ ձեր խումբը այն եզակի խմբերից է, որը կատարում է Պիացոլայից սկսած մինչև դասական եւ մինչև ռոք, այսինքն կարող եք բավարարել բոլորի երաժշտական ճաշակը։ Հենց իմաստն էլ դա էր, որովհետեւ մենք մտածում ենք երաժշտությունը շատ ինտերնացիոնալ է եւ մենք աշխատեցինք այնպես անել, որ աշխարհի ծայրը, որ մենք չգնանք, որ մարդիկ, ամեն մի մարդ, ամեն մի երկրում գտնի իր հարազատ մի փոքրիկ մասնիկը մեր երաժշտության մեջ։ Շնորհակալություն, մենք ներկայացնենք բոլոր երաժիշտներին, որպեսզի հասկանալի լինի, թե տարբեր երկրներից, տարբեր երաժշտական մտածողության մարդիկ ինչպես են զուգահեռել, հա, իրենց արվեստը։ Այսպիսով նշեցին Կամո Սեյրանյանին, այլևս Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Դուդուկահար, այո, Armen Movsisyan, ջութակահար, Հովա Բուրյան, բասկիթար, Գյումրեցի, ԱՄՆ, José Gregorio, percussion, Venezuela. Ramón Flores, shephor, Mexico. Եվ աշխարհին լավագույն շեփորարներից է։ Այո։ Fito Espinola, solo guitar, Paraguay. Alexander Zhirov, tavjutak. Ռուսաստան։ Archie Peña, hi. Արչի Պենյան եւս Վենեսուելայից է, Վիկտոր Էսպինոլա, քնար, քնարական, Պարագվայից է, Ռեյ Ռիոս, սոլո գիտար, Կուբա, Արմեն Ալեքսանյան, Երևան, ստեղնաշարային գործիքներ, նաեւ գործիքավորող, Կարեն Քոչարյան, Նազենի Հովանիսյան, հարգանքներով Հայաստան։ Ես Արչի իմաստ եմ ուզում ավելացնել, որ նա արժանացել է 3 Գրեմիի արչե։ Չեմ հավատում։ Այո։ Արչի։ It is unbelievable, Archie. Եվ եթե չեմ սխալվում, Ռիկի Մարտինի օլե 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 երգի հեղինակն է։ Այո։ Այո։ Ayuda, ayuda please. Ինչպես էր ճամփորդությունը Հայաստան եւ ինչպիսի տպավորություններ ունեք։ How was your trip to Armenia and what's your impressions of my impression of it's
My trip to Armenia was long hours, but it means nothing comparing to such a beautiful surprise you find once you enter the country. You totally forget about the hours that you're on the plane because you feel such a warm welcome from everybody. Ցանոթանում ես շատ գեղեցիկ մի մշակույթի հետ եւ գեղեցիկ մարդկանց հետ, բարի եւ շատ հյուրասեր։ Իսկ Ֆիտոն մաքուր արդեն Ղարաբաղի լեզվով խոսում է, Ֆիտո։ Լոխլավա։ I love you Armenia. It was such a great, it's beautiful as everybody in the band when we were driving. Մեր ճանապարհությունը Արցախ շատ հետաքրքիր էր եւ գեղեցիկ, բայց ամենակարևորը որ մենք ասում ենք Արարատ լեռան կողքով ինչ որ մի բան կատարվեց, ինձ թվում է բոլորի հետ կատարվեց, որովհետև մենք իջանք նկարվեցինք, խոսեցինք, կանգնեցինք եւ այդ սարը շատ մեծ նշանակություն ունի բոլոր քրիստոնյա ժողովրդի սրտերում։ Շատ շնորհակալություն Արմեն, ես ասեմ, որ հատուկ ծափարություններ մեր այսօրվա բացառիկ երաժշտին, որ նաեւ թարգմանիչ է։ Դա շատ բարդ գործ է։ Շնորհակալություն։ Անցնենք մեր հայրենակիցներին։ Հիմա ուզեմ հասկանալ, ներկայացնենք Հովային որպես այնուամենայնիվ գյումրեցի, թե որպես ԱՄՆ-ի ներկայացուցիչ։ Գյումրեցի։ Ադի գտպես է։ 100%։ Հիմա Հովա, Արմենը բոլոր ասացին, որ այստեղ ամենակարևորը որ ազատ եք, հա, սահմաններից, բայց որքանով է հնարավոր բոլորի անսահմանությունը մեկտեղել մի խմբի մեջ։ Աշխատել եմ շատ այլ նույն անվանի երաժիշտների հետ, հանրաճանաչ ջազ երաժշտամեջ ընդհանրապես իմպրովիզացիան, այսինքն համապատրաստից ստեղծագործելը դա հաճախ է պատահում։ Իմ պարագայում կարող եմ ասել, որ շատ հեշտ էր իմ համար այդ միաձուլվել բոլոր երաժիշտների հետ։ Because I had the freedom to play whatever I want, especially the intro of Baila Morena. Ah, we like it. Որովհետև ազատությունը ունեմ նվագելու այն ինչ որ ես եմ ուզում։ Մանավանդ Baila Morena-ն, որը որ մենք սիրում ենք։ And I love Armenia. I've been here for the first time. Yeah, it's the first time. And I hope it's not going to be the last. Եվ շատ սիրեցի Հայաստանը եւ հույսով եմ, որ սա իմ ոչ վերջին այցելումն է Հայաստան։ Շնորհակալություն։ Արմեն Ալեքսանյան, տեղնաշարային գործիքներ, նաեւ գործիքավորող։ Ուրեմն ես կավելացնեմ մի բան, որ մենք ունենք շատ հրաշալի թավջութակահար։ Այո։ Սաշան եւ երաժշտասեր մարդիկ կհասկանան, որ մեր մոտ մենք ունենք շատ ուժեղ հիմք, կլասիկ, որը Արմենն է մեր, եւ ունենք տարբեր բնագավառի, տարբեր ոճերի երաժիշներ, դրանում է կայանում մեր անսամբլի հետաքրքիր հնչողությունը, կարծիքով։ Мы все большие друзья не только на сцене, но и в жизни. Вот. И все, что вы видите, это настоящее. Хочу добавить, я то, что в течение своей жизни, я вырос на юге, я вырос в Сочи там, ну, у меня очень много было армянских друзей всегда. Теперь я убедился в том, что мне рассказывали про Армению, хорошее, это все правда. И я начинаю думать уже, а когда я приеду еще раз туда, в следующий раз? Ну, мы все сделаем, чтобы было это побыстрее, потому что, мне кажется, эта музыка будет приятна всем и всегда. Спасибо, Александр, спасибо. Спасибо. Մենք դեռ կանդրադառնանք կամով եւ այս պահին թողնենք մեր հանդիսատեսին եւ հեռուստադիտողին ձեր անկրկնելի երաժշտության հնչյունների ներքո։ Կարող եք ասել ինչ եք պատրաստել հիմա այս մասի համար։ Առաջ երգը, որ կկատարվի, Կոշմատ Տեկանդապայ է, երգի հեղինակն է Վիկտոր Սպինոլան։ Վիկտոր Սպինոլա։